Armin. Դու մեզ արժի չգնաս։ Արժի ես պատական բաստոնը։ Մատը սպահի։ Ես նա է մեծ տելեֆոնը լստնեմ վրեն։ Սպահի։ Ես կամ մոխրեմ ընկը լստնեմ։ Ահա գնա։ Ոայ, Allah-ը։ Կոլպաշ։ Բայց դիակի փողը ցունգնի։ Շո փահ է գլու։ Յա։ Շո բաթ։ Yes. Շո բաթ։ Յա, ի՞նչն է բաթում բաթված էր արդեն։ Փահի փահ է։ Այդպես է, յա։ Եկի տես։ Ի՞նչ է, այս ինչ եմ անում, վсё։ Ժորտ, վсё։ Ալի, սարուշ քաշմա։ Ցավացնում եմ։ Յա։ Ռիվիզին մեծ ցավացնում է։ Ահ, կյանքը դու քփրկի մետո կասես ցավացնում է, թե չէ։ Դուս է իշքան բիճո։ Գալիս է բաթ եղա։ Մոտա, բա։ Սիրա։ Էս մոտը ոնց է ծանել։ Պասպարտու։ Լավի չնա։ Լսի, ինձ հուշում եմ, որ կադրը վերցնեմ։ Դրա վերցել եմ բառը։ Այս կողմը մտածականում է։ Եթե չէ, նորից է։ Ո՞վ է։ Ո՞վ է, կրանեմ անում, ո՞վ։ Ո՞վ։